Դե։ Ինձ թվում է հեռվից էլ երևում է ինչ խնդիր է այստեղ, կախված եղունգ է, տեսնում եք, ու պլյուս կախվածին նաև գորբիկ ինքը ունի։ Հիմա տեսնենք իմ տեխնիկայի շնորհիվ, առանց պոլիգելի օգնությամբ, միայն գելով հարթեցման շնորհիվ ոնց ենք այս կախված եղունգը միանգամից բարձրացնում։ Այսքան գելը այդտեղ չի լինելու։ Սաղ բերում ենք այս ծայրը։ Երեխեք, մի շարժեք սեղանը։ Դե որ առնես, էլի։ 15-ը փոխես 16, 15-ից ոնեք որ էդի չի բարձր։ Որ դու ուզես չուզես, արդեն սկսում ես բան անել։